Բարև ձեզ, այն որ ասում ա, սիրելի ժողովուրդ։ Ուրեմն, մի քանի օր, այն որ ասում ա, լուռ դիտում ենք, այսպես ասած, քաղաքական իրավիճակը Հայաստանում, ուրա զարգնում, ուրա էթն, դորակեթան, վինակյուզեն, վին խետակեղի եւ այլն։ Եւ ընդհանուր սենց նայելով, այն որ ասում ա, խորը զզվանք, խորը հիասթափություն, հերթական ու հերթական անգամ։ Չնայած ես հիասթափվելու բան չունեմ, ես ոնց ասել եմ, այդ սաղ պարլամենտը ղախպի տղեկի հավաքածու է, 99.99%-ը այդ ձևեր կա։ Բայց ի՞նչն է հետաքրքիր, ուրեմն Նիկոլ Բոզի տղեն հլը ասում է՝ Հայաստանում քաղաքական հետապնդում չկա։ Եւ առհասարակ պարլամենտական ընդդիմություն կոչված չաթլախների հավաքածուն չի հլը ասում, տուն ու տեղը ծծցնեմ, ոչ չկա։ Այն ակնոցավոր պոռնիկը, որ նստած է դատախազությունում, սրա գլխին, նրա գլխին, նրա գլխին սարքելով, տերտերներից բռնած, Վարդան Ղուկասյանից հելած, սա քաղաքական հետապնդում է։ Ինչ ես խոսում, չաթլախի սերունդ, որ ասում ես քաղաքական հետապնդում չկա։ Ես ասել եմ, մի գեղեցիկո իշխանությունը հլնելու է բիզիմդիր եւ Աննա Վարդապետյան, իա սաղ դատախազներով, քննիչներով հանդերձ ծծելու են հանրապետության հրապարակի ֆոնտանները։ Ես ասել եմ էդի, մի գեղեցիկ օր, քանի որ այլևս առնանդան նրանց չի բավարարելու, պիտի անցնեն հանրապետության հրապարակի ֆոնտանների։ Բանը, ժուրնալիստիկը հլը ասում են, Ալեն Սիմոնյանը, տեսեք, օգտագործում է ненормативная лексика։ Это ընդդիմության առաջնորդին ասում է տամբուլ։ Ես ասում եմ, որ Ալեն Սիմոնյանը շատ մեղմ արտահայտվում։ Ընդդիմության առաջնորդը ո՞վ ընդդիմության առաջնորդ։ Տաշիր Սամոն։ Տաշիր Սամոնը սկին իմ թումբանի տրուսիկի առաջնորդը չի։ Եւ թամբուլ շատ մեղմ ասել, այնտեղ թամբուլ չի, նա բոզի տղա է։ Ատենց, գերուկ պեչատուկ, ընտրակաշառք բաժանող բոզի տղա։ Ալեն Սիմոնյանը Վարդան Ղուկասյանը չի ասում թամբուլ։ Հարց եմ ուզում տամ լրագրողներին, մի հատ կառավարության անդամ խի չեմ ասում Վարդան Ղուկասյանը թամբուլ է։ Թամբուլ է, շլոր է, խաղող է, չգիտեմ, եւ ինչ որ մի բան։ Կարա ասի, չի ասի։ Թամբուլ, հələ շատ մեղմ արտահայտվել։ Հիմա նույն են Նարեկը, այն հացաբուլկեղեն Գանդոնը, կամ այն Արամ Վարդևանյան բոզի տղեն, որ կնիկը, բա, որ հրմե լսեք, ախր մե լսեք, էդսի որ դառավ ազգային ժողովի փոխնախագահ, դրա կնկա պահվածքը, կեցվածքը, այդ ընկերուհիների մոտ նստում, հլնում, իրանց ցույց տալ եմ, դառել է ազգային ժողովի փոխնախագահի լեյդի։ Անանք էլ կողից ասում են, աղջի, հիմա քո մորտարը փոխնախագահ, էն էլ կասա խա։ Հələ էդի քիչ է, հələ մը խախտել մարդու ընկերները, այդ Արամ, որ բանը, Ժիլետի ոռից ելավ, բանը, Քոչյանի ոռիցակը մտավ, Քոչյանի ոռիցակից ելավ, սրանց ոռիցակը մտավ, ոռից այդ Ասկարից ոռցեի նման, ոռիցակ հոտոտելով եկավ հասավ ազգային ժողովի փոխնախագահ։ Ընկերներն սենց ասում, Արամ, հիմա քեզ ասենք պարոն Վարդևանյան, դեն ասում է, հա, էլի, այդ տենց օբյեկտները, իրանց թեմա թե մենք սենց չենք լսում։ Բա լավ, դառել ես ազգային ժողովի փոխնախագահ, ընդդիմությանը մի հատ աթոռը հասել տվել է։ Լավ։ Ադրբեջան, գիշեր, ցերեկ, մայրամուտ, արևածագ, հլում հայտարարում Սյունիքը իմն ա, Զանգեզուր իմն ա, Երևանն իմն ա, սաղ իմն ա, բա մի հատ թթու, կծու, մռու, աղի բառ չեք ուզում հլնեք ազգային ժողովի ամբիոնից Ադրբեջանի նախագահին ասեք, հա։ Նիկոլականների ճակատագիրը, պահվածքը, կեցվածքը, որ թրկը հպատակ են, թրկը հպատակ բոզի տղային, դրա մասին ոչ մի խոս։ Էդի գրոք պեչատուկ, այն որ ասում են 10 հատ նոտար, 105 հատ պեչատ է, վրան խփել ա։ Բա դուք չեք ուզում հլնեք Ադրբեջանի նախագահին պատասխանել։ Ես քեզ ժամանակ էի տվել, չէ, Արամ Վարդևանյան։ Ես քեզ անձամբ եմ շինելու։ Ես քեզ անձամբ շինելու եմ։ Կուկուլալա տումամբա իմ ու քո միջև ախուսափելի է, մի գեղեցիկ օր, մի գեղեցիկ անկյունում, մի գեղեցիկ անկողնու մեջ։ Ես քո սեռը փոխելու եմ։ Ատենց։ Այն որ մի հատ էլ շատ բան էին սարքել, վիդեո էին սարքել, Վարդան, Վարդան, բառալը որ էդ, այ այդպես ասելու ես տեղաշորի մեջ, Վարդան, Վարդան, ես քեզ խոսք եմ տալում։ Այդ են որ ասում է ախուսափելի։ Բայց ինձ հետաքրքիր է, ինչի դուք չի, դու հելա, ես քեզ ժամանակ տվի, չէ, կուլտուրական, առանց հայհոյանք, Էտա հայոց լեզվի եւ գրականության ուսուցչի նման կուլտուրական բացատրեցի, ասեցի, ես ուզում եմ տենամ, դու ոնց ես պատասխանում, դու ասեք քաղաքական գործիչ չէ, ընդդիմադիր լիդեր, դուք ամեն հացաբուլկեղենը ոնց եք պատասխանում Ադրբեջանի նախագահին, բախի չեք պատասխանում։ Ընդհակառակ, հացաբուլկեղենը մինչև ընտրություններն ասում էր, արևմուտք ասելով ինչ ենք տեսնում, Թուրքիա, այսօր էլի ասում ենք, եթե մենք Եվրոպայի, արևմուտք։ Նիկոլին էր բան ասում։ Կամ ասում է, այն միջանցքին Զանգեզուրի, միջանցք մի ասեք, ճանապարհ ասեք, ինչի հացաբուլկեղեն բոզի տղա։ Տենդերա չէ խոստվել քեզտից։ Նիկոլը քեզտից խոսք ա տվել, որ եթե ճանապարհի շինարարությունը սկսվեց միջանցքի, դու ըտե ունես տենդեր։ Հիմա հələ հայտարարում ես, որ էդի պետք է այդ ճանապարհ, դա ճանապարհ է, դա միջանցք չի։ Հիմա տես միջանցք քո տան միջով կողի հարևանի կտաս, որ դա քո ու քո կնգա սպալնի միջով անցնի գնա իրան ստոր, հետ դառնասի մի բան ճանապարհը միջանցք չի, չես դա չէ, դա երկրից խես տալım, այ թթխամոլ բոզի տղա։ Կյանքում ոչ դու ես բանակ, բանակի ղադրը իմացել, ոչ բանակ ես դու ծառայել, ոչ քո տաշիրը, ոչ քո տաշիրի գերդաստանը, ոչ Նիկոլը, ոչ նիկոլականները։ Օրեկան ամեն օր լսում ենք. զինվոր զոհվավ, զինվոր մեռավ, զինվոր զոհվավ, զինվոր մեռավ։ Եվ ինչ, Նիկոլն ասում էր, ամեն անգամ որ զինվորա զոհվում Սերժի Քոչարի ժամանակ, Սերժն ու Քոչարը նվեր են անում էդի զոհված զինծառայողի ծնողներին։ Բայ հիմա դու ինչ ես անում, բոզի տղա։ Բա հենց եք պատասխանեք Ադրբեջանի նախագահին։ Բանակը ձեր խեռին չի, տնտեսությունը ձեր խեռին չի, հելել են միտինգ են անում ժողովուրդ եւ լավ է, ինչ անում եք ժողովրդի հետ, լավ եք անում, որովհետեւ փող խոստվիք, հանուն փողի ձեր նման բոզի տղու ընտրին, դուք էլ փողերը չտվիք, էդ էլ լավ արիք, որ չտվիք, հիմա հելել են, հիմա այդ նույն միտինգ անող ժողովուրդը ումից ուզի, ումից ինչ-որ մի բան պահանջի ձեզնից, ինչ երեսով պիտի գա ձեզնից բան ուզի։ Նիկոլ, Նիկոլից բնը պարզ ա։ Հելել են հրապարակի մեջտեղ միտինգ են անում, դե միտինգ անում, ճանապարհ են փակում, հոկտեմբերյանի ժողովուրդ են ճանապարհ փակում, մեր բերքը մնացել ա, բա ինչ պիտի լիներ։ Ես քանի ամիս, քանի տարի առաջ եմ զգուշացել, որ օլիգարխին չի կարելի իշխանություն տալ, հենա գյոզալ երկիրը աշնեիտ առաջ վարիա է, մինչ այդ օլիգարխ է իշխանության, ճիշտ է, որովհետև օլիգարխը մտածում է միայն իր գրպանի մասին, թքած ունի գյուղացու վրա, թքած ունի զինվորի վրա, թքած ունի միլիցու վրա, դատարանների, դատախազների, ուսուցիչների, բուժաշխատողների, բոլորի վրա թքած ունի, իր համար պաշտամունքը փողն է։ Հիմա այդ պաշտամունքի փողի տեր անձնավորությունը եկե մտել է պարլամենտ։ Ինչ պիտի աննա, այս այսօրվա բան պարլամենտը խայտառակություն, խայտառակություն։ Եվ այսօր հոկտեմբերյանի Արարատյան դաշտավայրի ժողովուրդ ճանապարհ են փակում, ամենա ճանապարհ փակում եք, որ ինչ անեք, սերի ժողովուրդ, հա? Բերքը մնացել ձեր վրա է, բան վրա եք ուզում մնալ։ Դուք ուզում էիք, որ համ Նիկոլ ընտրեք, համ Տաշիր ընտրեք, բայց նաև ձեր վիճակը բայ լավ է։ Ես զգուշացնում էի, զգուշացնում էի։ Ասում էի, դուք ձեր բերքը չեք ուտելու, ասել են, ասել են։ Հիմա ճանապարհ փակում եք, որ ինչ եք ամ, կամ հլմ գալում եք հանրապետության հրապարակի մեջտեղը միտինգ եք անում, որ ինչ։ Որ ինչ, ումից եք ինչ ուզում։ Ումից եք այն բանը, այդ հացաբուլկեղենի բառերն եք հավատացել, որ սա Հայաստանը սարքելու ենք Տաշիրի նման։ Բա թող սարքի, բախի չսարքը։ Հա? Բնակարաններ էին բաժանում, բա թող բաժանեն, բախի չբաժանեն։ Մի հատ օրենքի նախագիծ բերում են ազգային ժողով։ Ինչ ուզում են, ինչ ուզում իշխանություն հասկացնում, իրանք էլ գոնե ձերի համար նստեք կնոպկա սխմեն, որ դեմ են, բոյկոտում են, հլամեթում են։ Է որ բոյկոտելը կնա բոյկոտեիք, մանդատները չվեկանեիք, իրանք էլ իրանց թոկային նստեին, գրեն, պեչատեն, հաստատեն, գրեն, պեչատեն, հաստատեն, ոչ թե եկաք, մտաք, վավերացրիք, հələ մի հատ էլ բան եք անում, բոյկոտում եք։ Բայց չէ, это մուսկուլնի։ Այ, մուսկուլնի, մուսկուլնի։ Էն ինչ է դրա անունը, Վահագն, հա, աղջիկ Քրիստիկ։ Էդի այսօր քեզ ծծրե, այդ ա։ Դա խոսա իր դեմ, այդ ա։ Մարդու սիրտը խառնում։ Սիրտ չէ, կույրաղիկ։ Նայում եմ, ասում եմ, Աստված իմ, եւ սա կոչվում է հայ ժողովուրդ։ Նայում ես այն սովետի ժամանակվա 80-ական, 70-ական, այն ավելի խորը խաբար չեն, բայց դե անցել ենք դպրոցում, այն որ ասում ա գիր գրականություն կար, մամուլ կար, նայում ես այն ժամանակվա ժողովրդի կեցվածքը, վարքը, բարքը, հիմիկվանները, ասում ես Հովհաննես Թումանյան, Շիրազ, Պարույր Սևակ, Վիկտոր Համբարձումյան, Առնո Բաբաջանյան, Արամ Խաչատուրյան, դրանք էլ էին հայ, դրանք էլ էին մտավորական, Կարլ Խաչվանքյան, Մհեր Մկրտչյան, դրանք էլ էին դերասան, գիտնականնի, գրողնի, հիմիկվանն էլ։ Մի հատ ֆիլմ, մի հատ դերասան ցույց տվեք։ Մի հատ գիտնական, մի հատ գրող, մի հատ բանաստեղծ, մի հատ կոմպոզիտոր, մի հատ խելքը խին սպորտսմեն ցույց տվեք։ Ավիրվավ։ 30 տարի Լևոն, Ռոբիկ, Սերժիկ ես կրթական համակարգով ավերին, ապականին, քաքին, ցռին էս ազգի բերանը, գնացին ընտրին Նիկոլա նման բոզի տղեկի, օդ Ա դո Յա, Տաշիրա նման ղախպի ծնունդների, այսօր էլ նույն Տաշիր գովացող բլոգերները մի քանի մի ամիս առաջ սա յան են տալը։ Ինչի՞ եք յան տալ, ընկեր տաշիրականներ։ Տաշիրը սիստեմա ունի, հիշում եք, մի հատ է Կանտոն Ռուսաստանից էր խոսում, սիստեմա ունի։ Բա ինչ եղավ այդ սիստեման։ Փողերը խոստվեց, չտվեց, հա։ Եթե ես մի միլիոն անգամ ձեզ ասում եմ, եթե մի մարդ մատուցողի վրեն, իա բանվորի վրեն, տերերի վածախն, տերերի 150 դրամ, մի կտոր հացը վրեն ժամկետնած կալբասը դրած, դուք այդ մարդուց ինչ եք ուզել, որ այդ մարդը ձեզ փող տա, հա, տվեց։ Եվ Տաշիրի նման սովետը լավ բառն էր, սպեկուլյանտ, սպեկուլյանտ, նա սպեկուլյանտ է, նա բիզնեսմեն չի, նա սպեկուլյանտ, սպեկուլյանտ բոզի տղին բերիկ մցրիկ պարլամենտ, իա թայֆով։ Այսօր էլ նայեմ ալամ աշխարհը ղժում ա, ճվում ա, էսը երկիրը դրա ստախում ա Նիկոլի հետ։ Ճամփային իրանց արևուն սարքը, ասում ա, ստրին չի ճանապարհը։ Դու Պարսկաստանի խեռը կծծես քո նαφարով հանդերձ, թե դու այդ ճամփի վրա շինարարություն կանես, հացաբուլք եղել լսում ես։ Պարսկական փղեր, Արշակունիների դինաստիայից սկսած, մինչև այսօրվա այդ սաղ պարսիկ ժողովուրդը ում տեղը ծծցրել։ Սաղ տաշիրականների, սաղ, որ այդպես ուրիշ բան ասիք, ուրիշ բան այսօր անում եք։ Բա հələ ես ասում եմ Չարան Վարդևանյան, խի չես պատասխանում Ադրբեջանի նախագահի։ Ամեն օր հələ ասում է Երևանը Ադրբեջանը եւ վերջ։ Հա։ Այդ ազգային ժողովի ամենից բա հել պատասխանի։ Ակարկա գնգաթեց հել պատասխանի, որ պատուկները շղշելով Հյուսիսային պողոտա ասում է, посмотрите, я жена вице-спикера։ Ինչ ասեմ, պիտի մի բան ասեի, հələ լուր հետևում եմ, այն ասեցի։ Հələ մի քիչ էլ դիմացեք, տենանք ինչ ալեմ։ Շնորհակալություն Ռուսաստանին, որ փակել է ամեն ինչ։ Այդ էս պիտի շարունակական փակի։ Ոչ մի բան ոչ պիտի գա, ոչ պիտի գնա։ Դուք ձեր արած դրածը պիտի չուտեք։ Պիտի չուտեք, որովհետև դուք իրավունք չունեք այդ սուրբ հողի վրա ապրելու։ Ռոբիկ ընտրողներ, Տաշիր ընտրողներ, Նիկոլականներ ընտրող։ Դուք այդ հողի վրա, այդ հողի բարիքից օգտվելու իրավունք չունեք։ Դուք այդ հողի վրով հոսող ջուրը խմելու իրավունք չունեք։ Դուք այդտեղի օդը շնչելու իրավունք չունեք։ Ձեր տեղ Ադրբեջանն ա, Թուրքիան ա։ Պիտի հլնեք ու սիկտիլեք մի գեղեցիկ օր ընտեղ։ Այդ օրը մոտ ա։ Այսքանը։ Ամենայն հարգանքով, ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։